Փոքրիկ խմբակի ներկայացուցիչը որոշել է հերթական անգամ ինքնահաստատվել իմ անուն վրա, իմ կողմից տրված տեղեկատվությունը համարելով կեղծ։ Հաշվի առնելով, որ իրենք պարտվել է եւ իրենք էլ դրա մասին շատ լավ գիտեն հեծի հարցում, ես խնդրում եմ, որպեսզի շատ երկար սպասված ասուլիսին լրագրողները տան հետեւյալ հարցերը։ Առաջինը, ձեր կողմից նշանակված պաշտոնյաները տեղեկացրել են ձեզ, որ հեծի կողմից վերցրած վարկերի տոկոսները չեն մտնում սակագնի մեջ, այսինքն ժողովուրդը դրա համար չի վճարում։ Ինչու եւ ինչ նպատակով եք դուք այդ տեղեկատվությանը տիրապետելով ամեն դեպքում հայտարարել դրա մասին։ Երկրորդը, ինչու եւ ինչ հրավար նպատակով չի կատարվել ընդունում հանձնում։ Այսինքն ձեր նշանակման օրվանից հետո որևիցե ընդունում հանձնում չի կատարվել նախկին ղեկավարների հետ։ Երրորդը, հանուն Հայաստանի Հանրապետության հայտարարելով, որ գնում եք հեծ հանուն Հայաստանի Հանրապետության, ինչու եք դուք մինչև այսօր ստանում ձեր նախկին պաշտոնին մոտավորապես 7-հապատիկ աշխատավարձ եւ ուղիղ հայտարարեք ձեր ստացած աշխատավարձի եւ պարգևատրությունների չափը։ Չորրորդը, ինչպես հիշում եք, շատ վաղուց հրավիրել էի բանավեճի հանրային հանձնաժողովի նախագահին եւ կառավարչին։ Հիմա հարցը, ինչու եւ ինչ պատճառներով եք խուսափել այդ բանավեճից։ Միգուցե որպեսզի մեր ժողովուրդը ամեն ինչ չիմանա։